Մենք ստանում ենք բազմաթիվ ազանգեր, որ մեր հաղորդումը չի ընդհատվում գովազդային հոլովակներով։ Եվ արդյունքում շատ մարդիկ չեն հասնում գնալ սառնարանից միրգ բերել կամ ջուր խմել կամ խոճապի մի մատնվեք, ես հիմա հատուկ դիտավորյալ դանդաղ կխոսեմ, որպեսզի դուք գնաք ու սաղ բերեք։ Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, եթերում Արմ Կոմեդին է։ Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ Վարդան Օսկանյանին 3 ամիս անցել մեկա տարօրինակ հնչում։ Մի հատ էլ փորձեմ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ Վարդան Օսկանյանին հրավիրել են ազգային անվտանգության ծառայություն ցուցմունքներ տալու, որպես ՎԿ առանց խոճապի ՎԿ, այս մասին երեք հայտնեցին, չէ՞, լրատվամիջոցները, չէ՞։ Նրա Facebook-ի ստատուսը հայտնել։ Հայաստանի նախկին արտգործնախարար Բարգավաճ Հայաստանի խորհրդարանական խմբակցության պատգամավոր Վարդան Օսկանյանը անցած շաբաթ հրավիրվել է ազգային անվտանգության ծառայություն, որպես ՎԿ ցուցմունք տալու հանցավոր ճանապարհով ստացված եկամուտներն օրինականացնելու հարկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակում։ Այդ գործն առնչվում է ինձ և իմ հիմնադրած Civitas հիմնադրամի գործունեությանը։ Երեկ տարածած հայտարարությունում ասել է Օսկանյանը, կարծիք հայտնելով, որ հարուցված քրեական գործի հետևում ակնհայտ քաղաքական պատվեր կա։ Մի ոպե, քաղաքական պատվեր, թե ավելի շուտ կոշտ քաղաքական ակնարկ, որ եթե ոչ Բարգավաճը, առնվազն Օսկանյանը ընդդիմություն է։ Մեղադրանքներն ընդ յուղոտ մեղադրանք է, հանցավոր ճանապարհով ստացված եկամուտներն իրականացնելը, ժողովրդի լեզվով ասած, փող լվանալն է։ Իդեպ, խոսքը գնում է Civitas հիմնադրամի մասին, որտեղ ես ու Սիրգեյը աշխատել ենք, ազնիվ խոսք, միակ բանը, որ այնտեղ լվացել ենք, ձեռքերներ, անգամ սուրճի բաժակը չենք լվանում։ Օքեյ, լավ, խոստովան եմ, մի անգամ ուրիշ բաներ եմ լվացել Civitas-ում, գլուխս, Կարեն Կարապետյանի դերն էի խաղում, մազերը սպիտակ էին ներկել, ու վերջ, ուրիշ ոչ մի բան չենք լվացել։ Ակնհայտ է, որ կառավարությունից ու միջազգային կազմակերպություններից ստացված միջոցները չեն կարող փողերի լվացում լինել, բայց արդյոք այդ միջոցներից բացի այլ միջոցներ էլ կան, չեմ կարող ասել։ Պարոն Օսկանյանը թվարկել է նրանք, որոնք որևէ կրիմինալ չեն։ Դա չեմ կարծում հրապարակեր կրիմինալ հանդիսացող միջոցները։ Բայց ուզում եմ ևս մեկ անգամ շեշտել, որ անձամբ ես գաղափար չունեմ, ոնց կարելի է փող լվանալ այս 3 առարկայի միջոցով։ Սենց նայում եմ, անգամ պատկերացում չունեմ, ինչից պետք է սկսեմ, սրանից սկսեմ։ Իդեպ, այստեղ կարող է լինել ձեր փոշին։ Լավ, վերադառնանք քաղաքական պատվերի թեմային։ Պատվիրող կողմը ով է։ Այս պատասխանը երկար բարակ չպնտրելով լրագրողները միանգամից զանգարեցին Էդուարդ Շարմազանովին։ Իմ համար տարօրինակ է Պարոն Օսկանյանի նման մեկնաբանությունը, եւ տարօրինակ է երկու պատճառով։ Առաջինը՝ Հայաստանի Հանրապետությունը նախագահ Սարգսյանի գլխավորությամբ այս տարիների ընթացքում ապացուցել է, որ կառուցում է ժողովրդավարական հանրապետություն, կառուցում է երկիր, որը ուղղված է ժողովրդավարական ազատությունների խորացմանը, այլ ոչ թե ռեպրեսիվ գործողությունների ուղղությունը։ Եվ առնվազն նման մեկնաբանությունները պարոն նախին արտգործնախարարի կողմից տարօրինակ են իմ համար։ Դե հա, բայց Օսկանյանի հենց սախ, ոնց ասեմ, ֆիշկան նրանում է, որ ձեր հետ չի համաձայնվում, ուրիշ ինչով է տարօրինակ այն, որ ընդդիմադիրոտ քաղաքական գործիչը իր դեմ հարուցված գործը կապում է քաղաքականության հետ։ Կարծում եմ պարոն նախին արտգործնախարարը մի քիչ գերագնահատել է իր պերսոնայի կարևորությունը եւ ճակերտավոր վտանգավորությունը քաղաքական իշխանության համար։ Այսինքն վտանգավորների VIP card դեռ չունեք, պարոն Օսկանյան։ Երկու ցույց, ակցիա, բան, նոր կարող խոսել ձեր պերսոնայի մասին։ Բայց այստեղ մի այլ հարց էլ հուզեց։ Civitas-ը մենակ Օսկանյանը հոչի, այնտեղ նաեւ այս տղան է խորհրդի պատվավոր անդամ, Սերժ Թանկյանը, ու ասում են վերջերս նա ամուսնացել է, իրանք էլ են պաստորեն այգում նկարվում, ասում են շատ տեղը տեղին Վանաձորցի լավ աղջիկա, էփոխ թափոխն էս տոլմայա փաթաթում, որ կարողա System of a Down-ը միավորվի։ Հա, ինչ է ասում, Սերժը նոր ամուսնացել էլի, հիմա Մեղրամիսա մոտը չկանչեն էլի այդ տղուն է ԱԱԾ-ի գործերով վազվզի բան։ Հայաստանում քաղաքական պատվերների եւ քաղաքական ռեպրեսիաների ժամանակները անցյալում են։ Այսօր Հայաստանի իշխանությունները կառուցում են երկիր, որը հիմնված է ժողովրդավարական ազատությունների վրա։ Այո, գործերը առաջ էին սարկվում, հիմա էլ վերջ, ուզում էիք ռեպրեսվեիք, շուտ գայիք, մի, չէ, կոնկրետ չասեց երբ,
Mi խոսքով, տենց բան նույնիսկ էլ չգիտեմ որտեղ են անում։ Այսօր երթի նախորդին ոստիկանությունը խոզարկություն է անցկացրել ընդդիմադիր առաջնորդներ Ալեքսեյ Նավալնի, Սերգեյ Ուդալցովի և Իլիա Յաշինի բնակարաններում։ Դե լավ, այդ Ռուսաստանում է։ Ի վերջո պետք չի բացառել, որ իսկականից Օսկանյանը կարող է փողը լվացել ու պետք է պատժվի։ Կոնկրետ ինչ է ասում ազգային անվտանգության ծառայությունը։ Հայաստանում հիմնադրված Hatsman Building Products ընկերության 100% բաժնի մասը շուրջ 2 միլիոն դոլարով վաճառելու, սակայն գործարքը հարկային մարմին չներկացնելու ամերիկյան կողմի ցանկությամբ Հայաստանում թողած եւ բացառապես բարեգործության համար նախատեսված այդ գումարից մոտ 1.135.000 դոլար իրականում բարեգործական նպատակներին չուղելու, այդ գումարը Civitas հիմնադրամի հիմնադիր եւ նախագահ Վարդան Օսկանյանի արդեն փաստորեն էս աշճանի կոնկրետ է, հա։ Կարող է այս անգամ էս տուփը չհերիքի։ Բացի այդ, Civitas հիմնադրամը խախտելով իր կանոնադրության եւ գործող օրենսդրության պահանջները 2011 թվականի համար ֆինանսավորման աղբյուրների, ֆինանսական տարում օգտագործված միջոցների, այդ թվում Polymer Materials եւ Hastman International կորպորացիաների կողմից բարեգործական նպատակներով հատկացված մոտ 2 միլիոն ԱՄՆ դոլար գումարի վերաբերյալ հաշվետվություն չի ներկայացրել։ Okay, okay, հասկացանք, ԱԱՑ ջան, լավ, կոնկրետ է։ Կարևորը որ մեր երկրում օրենքի դեմ բոլորը հավասար լինեն։ Բոլորը, չէ՞ լուրջ։ Շարմազանովն ասաց, անկախ նրանից ով է խախտել օրենքը, փաստն ապացուցվելու դեպքում անձը պետք է գրի իր պատիժը։ Դա կլինեմ Էդուարդ Շարմազանովը, Վարդան Օսկանյանը, Պողոս Պողոսյանը, թե Մուրադ Մուրադյանը, պետք է պատժվեն։ Այո, ով ուզում է լինի, պետք է պատժվի, եթե իհարկե կներեք 1000 ներողություն։ Ալո։ Հա Մուրադ ջան։ Չէ, ինձ թվում է օրինակի համար ասեց։ Վայ, հանգստացի մի հատ, նորմալ ամեն ինչ։ Լավ, լավ ասաց Մուրադ։ Հա, Մուրադ Մուրադյանն էր, անհանգստացեր մի քիչ, որ ինչ որ բան գիտեն նրա մասին։ Լավ, տեսնենք ինչ արդյունքներ կտա գործի քննությունը։ Մի րոպե։ Հա, Պողոս ջան։ Հա, չեն պատժելու քեզ, Պողոս, հանգստացի, վայ։ Դատել փորձենք հասկանալ փողերի լվացումը որն է, էլի, որտեվ այդ արտահայտությունը բոլորը գիտեն, բայց նորմալ չեն պատկերացնում։ Հարցը կպարզաբանի փողերի լվացման գծով ավակ լրագրող Սերգեյ Սարգսյանը։ Սերգեյ, ինչպես են փողերը լվանում ընդհանրապես եւ պարոն Օսկանյանի դեպքում։ Նարեկ, փողեր լվանալու հարյուրավոր հստակ եղանակներ կան, ամենապրիմիտիվ ցայլուց մինչև կազինո բացելը։ Նախ մի հատ բացատրի, ինչ է նշանակում փող լվանալը, եթե հնարավոր է։ Բացատրեմ։ Ասենք դուք ունեք ապորինի եկամուտ, օրինակ թմրադեղերի, զենքի կամ կենգուրուների վաճառքից, որը չեք կարող ցույց տալ կամ ծախսել, այդ ապորինի փողերը կոչվում են կեղտոտ փողեր։ Իսկ կեղտոտ փողերը սովորաբար դրամով են լինում, թե դոլարով, թե ինչ որ այլ։ Նարեկ, դա շատ շատ հիմար հարց է, արի ձևանանք, որ չես տվել, որ հիմար վիճակում չհայտնվես, հա, անցնենք առաջ։ Հա, լավ, իսկ ինչպես են դրանք լվանում։ Շատ պարզ, բացում են ինչ որ բիզնես, օրինակ շարմայանոց, եւ ցույց են տալիս այնտեղից եկող հսկա եկամուտ, որը արդեն օրինական է։ Կենգուրուի մսից։ Չէ, պանդայի մսից։ Բայց դա չի կարևորը։ Կարևորն այն է, որ շարումայանոցից եկած եկամուտը արդեն օրինական եւ այն կարելի է հանգիստ ծախսել։ Հասկանալի է, այսինքն Օսկանյանը շարումայանոց ունի։ Չէ, շարումայանոց չունի, ոչ էլ ապորինի պանդաներ, ուղղակի ինչ որ անհասկանալի ամերիկյան կորպորատիվ կապեր ունի, հենց դա է ահագին բարդացնում գործի քննությունը։ Ավելի հեշտ կլիներ, եթե կենգուրների մսից շարումայանոց լիներ։ Առաջին փնտրում են այն լվացքի փոշին, որով նա լվանում էր փողերը, իսկ դա դեռ կտվի ահագին։ Իսկ ինչի՞ց են ընդհանրապես վերցրել, որ նա փողեր է լվանում։ Նարեկ ջան, դե բա ընդդիմություն է դարձել։ Իսկ դա առաջին սիմպտոմն է կեղտոտ փողեր ունենալու։ Դա դասական փողերի լվացման ազդակ է։ Շնորհակալություն, Սերգեյ։ Օրերս բանավիճեցին, բանավիճելը որն է, ահագին բարձր ու զուգահեռ զրուցեցին ՀՀԿ պատգամավոր Վարդան Այվազյանը եւ Ազատ դեմոկրատ Անուշ Սեթրակյանը, ով հիշեցնեմ ժառանգության ցուցակում էր, որտեվ ռաֆու ուղիները անքննելի են։ Բանավիճող կողմերը փորձում էին պարզել, ինչ ուժ է բարգավաճ Հայաստանը։
Գիտեք ինչ կա, այն ժամանակ որևէ մեկը ժամանակի ընթացքում ոչ մի բան չասա։ Հիմա ընդրությունից հետո ամեն մեկն իշխում է պոզով փոճով բանը։ Բարգավաճ ինչ ուժեն դա ձեր համար, պարոն Այվազյան։ Բարգավաճ այլատրանկային, չգիտեմ ինչ ուժեն։ Հա բարգավաճ ինձ հարց տվեք, ես մի բան գիտեմ։ Չէ, դուք ինձ ասեք ինձի համար։ Ազգային ժողովում աշխատելու եք, իբրև ինչ ուժեք ընկալում իրենց։ Նորմալ ուժ, ինչ նորմալ քաղաքական ուժ, ասենք։ Քաղաքական եւ քաղաքական տերմին չի նորմալ ուժը։ Նորմալ տերմինն է, էլի նորմալ ուժը։ Այսօրվա օրով դա նորմալ է, բայց ձեր կարծիքով ինչ ուժա։ Ես առայժմ նրան չեմ ընկալում, որովհետև դեռ կարի։ Ինչ ուրեմն չկա բարգավաճ, ինքը չի չկա բարգավաճ։ Ինչի ասեմ։ Քվի, ես մի բան ասեմ։ Քաղաքական հանրապետականն է չէ։ Չէ, մի րոպե։ Ինչ որ մանրից փիլիսոփայական զրույց է դառնում։ Գույցուն ունի արդյոք բարգավաճը, եթե նրան չեն ընկալում ազատ դեմոկրատները։ Եթե մի կուսակցություն հանրահավաքանի, բայց նրա ասածը ոչ ոք չընկալի, արդյոք այդ կուսակցությունը գոյություն ունի, որտեվ ես հակին կուսակցություններ ասածներ իրոք չեմ ընկալում։ Լավ, թող հենց բարգավաճը մի հատ վերջնական բացատրի, ընդդիմադիրա թե չէ, օրինակ Հովիկ Աբրահամյանին օկտին են քվեարկել, թե դեմ։ Քվեարկությունը եղել է փակ կապի եւ որևէ մեկը չի կարող ասել, թե ով ու օկտին է քվեարկել։ Բայց չէ որ եղել են ընդամենը 4, ես չեմ կարող մեկն ասեմ քվեարկությունը եղել է փակ կապի եւ փակ կապի քվեարկությունները չեմ մեկնաբանում։ Մեզանից յուրաքանչյուրը ազատ է եղել իր քվեարկությամբ շնորհակալ։ Բայց եթե 4 հոգի ա դեմ, պարս մաթեմատիկա չի, որ դու պաստորեն, լավ, վերադառնանք բանավեճին։ Խոս գնաց նաև խոշոր բիզնեսները ավելի շատ հարկելու մասին։ Եթե քիչ ենք հարկում, եթե մենք ասենք մեր համախառը ներքին արդյունք հնա հարաբերակցությունը քիչ ա, արի ասենք ոլորտը ցույց տա։ Չնստենք ասենք, գիտեք չկա։ Այ օրինակ, Սամվել, ես Ալեքսանդրան Սամվելի պաշտպանը չեմ, Ալեքսան Սամվելյանը շատ ավելի հզոր ա, որ ինքն իրան պաշտպանի, բանել կողքից։ Հարցը սրան ա վերաբերում։ Եթե մենք ասում ենք, այ դուք մեղավոր եք, դես դես իշխում բանում եմ մեղավորություն եմ ասում։ Կներեք, երկուսս էլ ազնվորություններ են, որոնք որ հերոստատեսության հասարակական խոսելուց մեր խոսքից որոշակի կարծիք ա ձևավորում։ Հիմա այստեղ հետաքրքիրը այն ա, որ ուղիղ 14 վայրկյան անց պարոն Այվազյանը կասի մի բան, որը հետո կպարզվի մարգարեական էր։ Ասա, որտեղ է իրա պակտացրած, օրինակ ասենք, տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովն այսօրվա նիստում դեղերի ներկրմամբ եւ իրացմամբ զբաղվող Հայաստանի խոշորագույն ընկերությունը Նատալի Ֆարմին, որն ինչպես հայտնի է, պատկանում է գործարար Սամվել Ալեքսանյանի ընտանիքին, տուգանեց ինչքան 50,000 դրամ, թե այս անգամ ասենք 100,000 դրամ, գիտենք էլի ոնց է տուգանում։ 50 միլիոն դրամի չափով դոլարով ինչքան անում։ Յո, 125,000 դոլար։ Ագին մեծ գումար է, հա, այս անգամ ոնց որ։ Բայց ինչի՞ պետք է սենց լներ։ Հանձնաժողովի կողմից բացահայտվել են բազմաթիվ դեպքեր, երբ բուժհաստատությունները ընդհանրապես մրցույթներ չեն հայտարարել այն դեպքում, երբ դա օրենքի պարտադիր պահանջ է։ Մի շարք դեպքերում էլ կազմակերպված մրցույթները կրել են ձևական բնույթ։ Ուսումնասիրություններով հայտնաբերվել են նաև դեպքեր, երբ դեղերի արգու վաճառքով զբաղվող ընկերությունը մրցույթից հետո բուժհաստատություններին կատարել է նվիրատվություն։ Նվիրատվություն հիմա դա տենց է անվանվում։ Այո, պարոն պետավտոտեսուր, կարմիրի տակ եմ անցել, սակայն ցանկանում եմ նվիրատվություն անել այս 5000-ի տեսքով։ Լավ, բա ով էր այս հարցը ընդհանրապես բարձրացրել։ Ոնց եղավ, որ պարզվեց սենց լուրջ խախտումներ կան։ Անգլերեն ասում են whistleblower, հայերենով, չէ, հայերենով շատ անհամ մահնչում, ասենք սուլողներ։ Հանձնաժողովը վարույթ էր հարուցել ազգային ժողովի ժառանգություն խմբակցության նախկին պատգամավորներ Անահիտ Բախշյանի եւ Ստեփան Սաֆարյանի բողոքի հիման վրա։ Վերջիններս իրենց բողոքում նշել էին, որ դեղերի գծով պետական գնումների ոլորտում հակամրցակցային գործողություններ են իրականացվում, որոնց արդյունքում դեղերի ներկրմամբ եւ իրացմամբ զբաղվող ՍԶՆ ընկերության համար շուկայում ստեղծվում են մուտքի խոչընդոտներ։ Անահիտ Բախշյանն ու Ստեփան Սաֆարյանն էին սուլել 125,000 դոլար բերեցին բյուջե։ Միրոպե, ինչի իրանք հիմա պատգամավոր չեն։ Ռապուղիները անքնների են։ Իսկ հիմա, եթե մի պահ դուլացել եք, եթե մի պահ հույս ունեիք կտրվել ընտրություններից, բանից մի անգամից ասեմ, հույս չունենաք։ Ես հայտարարում եմ, որ առաջիկա նախագահական ընտրություններին առաջադրել եմ իմ տեխնարկությունը նախագահի պաշտոնի համար պայքարում։ Հիմա թող ձեռք բարձրացնեն նրանք, ովքեր այս մարդուն ճանաչում են, բարեկամներ, ընկերներ, ծանոթներ, ձեռքերը իջացրեք։
Ha, pastoren 12 hoki. Lav, de ուրեմն հետ գնանք ու սկսենք նորից. Ինչու ձեզ ընտրենք? Քաղաքական գործիչ չեմ եղել. Եթե որևէ քաղաքական կուսակցության անդամ չեմ եղել, եւ հիմա էլ ինձ քաղաքական գործիչ չեմ համարում. Չէ, ախր էս էլ ահագին անհաջող ներածություննա, թե ինչու հայ ազգը պետք է նախագահ ընտրի էպոսագետ Վարդան Սեթրակյանին։ Մի հատ նորից. Ինչու ես եւ ինչու եմ այս քայլան այս ազգային ժողովի ինստիտուցիաները, ինչպես ասացի, ցույց տվեցին, որ արդարությունը այլևս Հայաստանում ոչ մեկին ուղղակի պետ չի։ Ուղղակի եւ ֆիզիկական առողջության տեսակետից եւ մտական տեսակետից բացարձակապես դժվարություն չի պայքարել արդարության համար։ Ինձ հայտնեցին, որ էպոսագետ եք, զբաղվեք էպոսներով, թե արդեն սաղ ուսումնասիրել եք ու ուզում եք նոր էպոս ստեղծել ձեր ընտրարշավով։ Արդարությունը ինքը այնպիսի մի գաղափար է, որը երբեք տիեզերքում անտեր չի մնում, եւ քանի որ այս պահին արդարության դրոշակը ուղղակի նետված է գետնին, հա, մի պահ տիեզերքը պաստորեն աչկաթող արել մեր արդարության դրոշակը, ու դուք որոշեցիք տիրություն անել, դա է առաջադրվելու պատճառը։ Քանի որ սիրում եմ հավաքել այնպիսի իրեր, որ ոչ մեկին պետք չի, մոռացած եմ, եւ քանի որ օրական կողմից նաեւ ծախումով վանեցի եմ, իսկ վանեցները ունեն կարգախոս, որ անպետք բան չկա, ցանկացած գաղափար տանը պետք գա մի օր, ես որոշում եմ, որ եթե ոչ ոք, այլևս ուրեմն ես վերցնում եմ այդ դրոշակը։ Այստեղ ավելի շատ աթոռի մասին ա ոնց որ խոսքը, արդարության դրոշակ բան լավ ա հնչում, բայց եթե առաջադրվում եք, աթոռի պահ կա ուրեմն, լսել եք որ ահագին մարդ կա, որ հնարավորա ցանկանա այդ նույն աթոռը։ Ես արագ ընթերցեմ մոտավոր թեկնածուներին՝ Սերժ Սարգսյան, Լևոն Տեր-Պետրոսյան, Կամ Զուրաբյան, Գագիկ Ծառուկյան, Վարդան Ասկանյան, չնայած իմ արդեն դժվար ասել, մարքսիստ Դավիթ Հակոբյան, ընտրությունների վաստակավոր մասնակից Տիգրան Կարապետյան, Արթուր Բաղդասարյան, ինչ կա որ Վահան Հովանեսյան կամ Արմեն Ռուստամյան կամ երկուսն էլ իրար հետ, ինչ կա որ Ռաֆի Հովանեսյան, որտեղ Ռաֆու ուղիները անքննելի են, մի խոսքով շատ են, աթոռը ավելի շատ ուզող ունի, քան մեր կուրսի ամենագեղեցիկ աղջիկը, ու ինչպես եւ մեր կուրսի ամենագեղեցիկ աղջկա հետ էր, ոչ բոլորն են ուզում մաքուրով։ Եվ այսօր առաջին ռազմահանրասիրականի հյուրն է Վազգենը, հա Վզգոջան։ Վզգոն հորաքույրը տան Արեկ ջան, Վազգեն Սիրունյան։ Ինչի՞ տենց պաշտոնական որ։ Գիտես ինչ, գցեցի, բռնեցի, ասեցի ես է առաջադրվեմ նախագահականին։ Ինչ կլինի որ։ Աշկներս լույս, դու ինչի որոշեցիր առաջադրվել։ Ես երբեք կուսակցության անդամ չեմ եղել, քաղաքական գործից ինձ չեմ համարում։ Էդ արդեն ծեծված պատճառա, ուրիշ հիմնավորում։ Դե ուզում եմ կայունություն ու տնտեսական աճ ապահովեմ։ Վերցրածա։ Ուզում եմ վերացնեմ քրեա օլիգարխիկ ռեժիմը։ Վերցրածա։ Ուզում եմ բարգավաճի ազգս։ Կրկին փորձի։ Ուզում եմ հետո ձայներս տամ հաղթող թեկնածուին։ Արվելա ու մի քանի անգամ։ Ուզում եմ միասին աշխատենք։ Մյուսը։ Ուզում եմ գամ ու սարել շարժեմ։ Նորություն ասա։ Ուֆ, լոքշ ապել, լոքշ, լոքշից եմ առաջադրվում։ Այդ ավելի անկեղծ էր, դզեց։ Դզեց։ Դե եթե դզեց, ստեղ գրավա պետք է ինչ-որ հավաքել, մի 50,000 դրամ պարտքով կարող է իջացնես։ Եվ այսօր մեր հյուրն է Վճռաբեկ դատարանի դատավոր, գրող հրապարակախոս։ Մի վարքան, բայց ես գրող հրապարակախոս չեմ։ Հա, ոչինչ, այդ հիմա նոր բան է, բոլորին ասում են, գրող հրապարակախոս Անաստաս Անկաշարունցը։ Կաշարունցը։ Հաստա։ Բայց դա միայն անուննա, դա դեռ ոչ մի բան չի նշանակում։ Լավ, պարոն Կաշարունց, ես ինչա կատարվում, ինչ-որ փաստաբաններ գործադուլ են անում, բան ես ինչա։ Ճի շատ գիտեմ, մենք էլ ձեր պես զարմացած ենք, որտեվ շատ նորմալ ամեն ինչ աշխատում էր։ Դատարանները, եթե ինչ-որ մեկը դժգոհ է դատարանի վճռից, ուղարկում են մեր մոտ, մենք դիտում ենք, մերժում ենք, այսինքն համակարգը աշխատում էր, բոլորը գոհ են, բացի ժողովրդից, փաստաբաններից, բայց համակարգը աշխատում էր։
Եվ այդպես բողոքարկված վճիռների 97%-ը չէր բեկանվում, չնայած դուք վճռաբեկ դատարան եք։ Ну да շատ պրիմիտիվ հայացք է վճռաբեկ դատարանի վրա։ Դա չի նշանակում, որ ամեն ինչ պետքա բեկանենք, եթե վճռաբեկ ենք։ Մենք բեկանում կամ վերանայում ենք միայն չարաշահում, մանիպուլյացիա, կոռուպցիա պարունակող վճիռները կամ դեպքերը, իսկ դրանք 3% են։ Այսինքն դատական համակարգում կաշառք չկա։ Չկա։ Մեզ մոտ նաև կաշառակեր դատավորներ չկան։ Իսկ եթե ավելի լուրջ Իսկ եթե ավելի լուրջ դա էթիկայի խնդիր է ավելի շատ, ինչպես կարող է մի դատավորը բեկանել մեկ այլ դատավորի վճիռը, ինչքանով է դա սիրում։ Այսինքն այստեղ գեղեցկության պահ կա։ Գիտեք, պետք չի արհեստականորեն ղզիկացնել իմ ասածը։ Ոչ, ուղղակի ինչքանով է կոռեկտ, որ մի դատավորը, ասենք ես բեկանեմ մեկ այլ դատավորի վճիռը, դրանից հետո ո՞նց եմ նայելու նրա աչքերի մեջ, երբիցի չորվան պետք լինի։ Որպես փաստաբանների աչքերի մեջ ո՞նց եք նայելու։ Դե փաստաբանները առանձնապես լծակ բան չունեն։ Ինչ պետք անեն, եթե ասենք նեղանան, գործադուլ, հա, հենց վերջերս էլ արեցին։ Ուի, կորհնամ ես։ Ամենաշատը դատավորները վախենում են, որ փաստաբանները գործի չգան։ Լավ, իսկ եթե լուրջ։ Իսկ եթե լուրջ ամեն ինչում մեղավորեն իհարկե Մաշտոցի Պուրակի ակտիվիստները, որոնք ստեղծեցին շատ անհամ նախադեպ, որ քաղաքացիական հասարակության ինչ որ չգիտեմ, մոբիլիզացիա կարող է հաջողությունների բերել։ Ու հիմա փաստաբաններն են մտածին, եթե օլիգարխների դեմ այդ բուտիկների հարցում կարողացան ինչ որ բանի հասնել, գուցե մենք էլ կարողանանք ինչ որ բան ստեղ անել, եւ այդպես ուրեմն փորձում են պայքարել վճռաբեկի կամայականությունների դեմ։ Մի խոսքով ահագին, այսինքն մի ոպե կա կամայականություններ վճռաբեկում, հա, դու կամայականություններ եք անում։ Ոչ, ես այնպես բան չեմ ասել։ Չէ, հենց նոր ասեցի։ Ես վաղը կարող եմ ձեզ ցույց տալ դատական վճիռ, որտեղ հստակ գրված կլինի, որ ես այնպես նման բան չեմ ասել։ Հենց սա է դատական իշխանության քաղցրությունը, որը փորձում են դառնացնել այդ տուզիկ փաստաբանները։ Հասկանալա, դուք պայքարում եք դատավորների կաշառակերության դեմ։ Նախ ես արդեն ասացի, որ կաշառակեր դատավոր չկա։ Իսկ բացի դրանից այո, իհարկե պայքարում ենք։ Ինչպես։ Ուղարկում ենք դատավորներին Ֆրանսիա, Իսպանիա, Իտալիա, որպեսզի այնտեղ սիմպոզիումների, սեմինարների միջոցով, փորձի փոխանակման միջոցով թարգեն վատ սովորությունը։ Այսինքն կաշառք վերցնել է։ Ինչ գրեհիկ է, Նարեկ, ընդհանրապես բարձր տենց չեն արտասանում։ Ընդհանրապես դու ինձ մոտ պատկերացում չունես կոռուպցիայի մասին որպես երևույթ։ Գիտես, որ մեզ ջանքեր, ուսուցումներ են պետք, որպեսզի մարդ սովորի ինչպես է պետք կաշառք չվերցնել։ Ու դուք դա եք սովորացնում նրանց։ Դեռ չէ, առայժմ ճամփորդությունների սեմինարների փուլում ենք, բայց այդ փուլն եք անցնենք։ Եթե ձեր փաստաբանները նշված նաև բողոքում են նախադեպի սկզբունքի չկիրառման դեմ, այսինքն երբ դատարանը նույն գործով, այսինքն նույն տիպի գործով բացարձակ տարբեր որոշումներ է կայացնում։ Ու ի՞նչ սխալ են անում, որ բողոքում են։ Իհարկե, նախադեպային սկզբունքը սպանում է կրեատիվը դատավորների աշխատանքի մեջ։ Ընդհանրապես դա ի՞նչ է նշանակում նույն հանգամանքներում, նույն ապացույցներով նույն որոշումը վճիռը կայացնել։ Դա հասկանում եք, սպանում է դատավորի մեջ ջազմենին։ Դատավորը ավելի շատ ջազի կոնտեքստում է պետք դիտարկել, որ անթատ իմպրովիզացիաներ հնարավորություններ է փնտրում։ Ամիրոպ էս փաստաբանը։ Փաստաբանները շատ դասականի կողմնակից են, դրա համար շատ դժվար այնպես է լեզու գտնել։ Լավ, դե մենք հուսով ենք, որ կոմպրոմիսի կգան մի օր փաստաբանները եւ դատավորները ջազի դասականի ինչ-որ ռոք-ն-ռոլի սահմաններում գոնե կոմպրոմիսի գան։ Սա մարդ է։ Հա, վայս բաներ Հա, մեր գործիքներից։ Հա, կարող է պետք է, այո, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս այսքաններ այսօրվա Arm Comedy-ին եւ վերջում ինչպես միշտ վիդեո բոցը։ Այն ֆիզիկա, այն ոգեկան աշխարհը, որը ունի կամը, ոչ մի շունը չունի։ Oh that shot babe has such teeth dear and it shows them a pearly white just a jackknife Where's all of my keep the baby and he keeps him out of sight Do you know where that shark bites with his teeth dear scarlet billows start to spread fancy gloves though where's all of my keep the baby So there's never, ever, there's never a trace of red bamboo But I'll be on a sidewalk One Saturday morning, don't you know